Մեծ արգոպ պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն նախագծով առաջարկում ենք երեխա ունեցող ընտանիքների բնակարանային ապահովության պետական աջակցության ծրագրերի համար 2023 թվականի երկրորդ եռամսյակի բյուջեն համալրել 300 միլիոն դրամով։ Ծրագրերի շրջանակում այս տարվա համար նախատեսված եւ հաստատված բյուջեն կազմում է 1 միլիարդ 291 միլիոն դրամ, որը համամասնորեն բաշխվել է եռամսյակների, սակայն ծրագիրը շարունակում է գրանցել բարձր դիմելիություն եւ միայն ապրիլի 30-ի դրությամբ արդեն իսկ աջակցություն է ստացել 957 շահառու, վճարվել է շուրջ 643 միլիոն դրամ, եւս 320 շահառուի հայտ բավարարվել է եւ սպասվում է վճարման, որ ընդհանուր գումարը կազմում է 300 միլիոն դրամ։ Ծրագրի մեկնարկից մինչ այս պահ աջակցություն է ստացել 6409 շահառու, իսկ փոխանցված ընդհանուր դրամական միջոցները կազմում են 4 միլիարդ 345 միլիոն դրամ, ընդ որում 2021 թվականին աջակցություն է ստացել 1949, իսկ 2022-ին 3088 շահառու։ Աջակցություն ստացած շահառուների թվի կտրուկ աճը պայմանավորված է նաև, պարոն վարչապետ, ձեր նշած ակտիվ իրազեկման աշխատանքներով, ինչպես նաև պոտենցիալ շահառուների շրջանում մեծ հետաքրքրությամբ, ինչը նշանակում է, որ ծրագրերը ուղղակիորեն նաև ազդեցություն են ունեցել ընտանիքների վերարտադրողական վարքագծի վրա։ Մեծ արգոպ պարոն վարչապետ, օգտագործելով այս առիթը, կցանկանայի նաև նշել, որ վերջին տարիներին կառավարության կողմից ընդունված ժողովրդական պատկերի բարելավման ուղղված այս եւ այլ տարբեր ծրագրերն արդեն իսկ իրենց դրական արդյունքներն են տալիս ծնելության ցուցանիշի վրա, նաև էականորեն աճել է ընտանիքներում ծնվող երրորդ եւ հաջորդ երեխաների թիվը։ Օրինակ, եթե համեմատում ենք 2018 եւ 2021 թվականների ցուցանիշները, կտեսնենք, որ 4 տարիների ընթացքում ծնված երեխաների ընդհանուր թվի մեջ երրորդ եւ հաջորդ երեխաների թիվը աճել է շուրջ 30%-ով։ Եթե 2018-ին ծնվել էր կարգաթվով 3 եւ բարձր 8271 երեխա, ապա 2021-ին երրորդ եւ հաջորդ ծնված երեխաների թիվը կազմել է 11438։ 2022-ի ցուցանիշները բնականաբար կլինեն այս տարվա դեկտեմբերին, բայց այնուամենայնիվ կցանկանայի նշել, որ 2023 թվականի առաջին եռամսյակի տվյալներն արդեն խոսում են, որ ծնունդների ական աճ ունենք համեմատած նախորդ տարվա առաջին եռամսյակի հետ, ավել է 658-ով։ Նաև էական նվազում կա մահերի ցուցանիշում, այստեղ թիվ չհնչեցնեմ, տոկոսայինով համեմատած նախորդ եռամսյակի հետ ասեմ, պակաս է 20%-ով, բայց քանի որ կան մեթոդաբանական որոշակի նրբություններ, ավելի համապարփակ պատկերը դեկտեմբեր ամսին մենք կունենանք։